Հիմա արդեն մեր ուշադրությունը դարձնենք այն խոսքին, որ նոր Աստված պատրաստել է այսօր մեզ համար, որովհետև այսօր մենք ուրախություն ունենք, մեծ ուրախություն, որովհետև մենք տոնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը, եւ մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը պատահական չէր, նա ծրագրված էր Աստվածանից, որովհետև մարդկության պատմության արշալույսին այն ժամանակ, երբ որ դեռ երկու հոգի էին այս երկրագնդի վրա գտնվում, Ադամն ու Եվան, որոնք որ ապրում էին այս կյանքի մեջ ու պետք է որ դառնային բազմաթիվ մարդկանց, բազմաթիվ սերունդների, ոնց ասեմ, նախահայրերը ու նախահայրն ու նախամայրը, այդ երկու անձնավորությունը, որոնց Աստվածանից տրված էր մեն միակ պատվիրանք, որ Ադեմի պարտեզում հենց մեջտեղը երկու ծառ էր տնկված Աստվածանից, որի մեկի ծառի մեկի անունը կոչում էր բարու և չարի ծառ, մյուսի ծառի անունը կյանքի ծառ էր կոչվում, և այդ բարի և չարի ծառը Աստված ասեց իր պատվիրանքի մեջ, որ դուք այս ծառից չպետք է ուտեք, որովհետև եթե դուք ուտեք, դուք անպայման կմեռնեք, մահով կմեռնեք, և սա Աստվածանից դրված պատվիրանք էր մեն միակ, որ Ադամն ու Եվան շատ հեշտո հանգիստ կարող էին կատարեին, կարող էին անեին, որովհետև ինքը ասեց, որ ամեն ծառ, որ նոր Էդեմի պարտեզի մեջ կար, կարող եք ուտեք, կարող եք ջրից խմեք, վայելեք այս կյանքը, մենակ այդ մի ծառից ձեր չտվեք, չտաք, և գիտեք ինչ որ ժամանակ Ադամն ու Եվան հնազանդ անում էին, երևի շատ անգամ այդ ծառի կողքով անցք են կենում, բայց քանի որ նրանք չունեին ցանկությունը, գիտենալով որ Աստված արգելել է, չունեին ցանկությունը այդ գործողությունը անելու, այդ պտուղից ուտելու, իրանք ոչի բան չէին անում, ապրում էին նորմալ, ու երևի կապրեին, ու սերուդներ կունենային, ու այդ սերուդները հավիտենական կապրեին, բայց ցավոք սրտին մարդ արարած, ինչպես այն ժամանակ, այնպես էլ հիմա շատ անգամ անհնազանդ է գտնվում Աստծուն, և ավելի լսում է ուրիշներին, դա կլինի Սատանան, թե որևէսի մի մարդ, քան թե Աստծուն, և այն ժամանակ, երբ Սատանան օձի միջոցով եկավ և Եվային կայտակղեցրեց, որպեսզի նա տեսնա ու հասկանա, որ այդ պտուղը ոչ մի վատ բան չի կարող բերել մարդկությանը, Ադամն ու Եվան ճաշակելով այդ պտուղը մեղք բերեցին այս աշխարհը, և այդ մեղքը մինչև առ այսօր թակավորում է մարդկության վրա, մեղքի հետ միասին ներթափանցեց մարդու կյանքի մեջ նաև մահը, բայց գիտեք ինչքան ողորմած է Աստված, որ նա կարող էր ասել, այս անարժան մարդիկ, այսքան բաներ ստեղծեցի նրանց համար, այսքան հարմարություններ ստեղծեցի, ու տվեցի հնարավորություն, որ իրանք զարգանան, բազմանան ու ուրախանան այս կյանքով, և ոչ թե մեկ և երկու կամ տաս կամ հարյուր տարի, այլ հավիտենական, բայց ցավոք սրտին մարդիկ անհնազանդ գտնվելով, Աստված միևնույն է, իր ողորմությունը այնքան մեծ էր, այնքան էր սիրում մարդկությանը, որ ինքը տվեց փրկության հույս մարդկանց. Ես ուզում եմ հիշեցնել ձեզ ծննդոց երրորդ գլխի 15-րդ համարում գրված այս երանելի համար գաղափարները, որն որ Աստված տվել է հենց մարդկության պատմության արշալույզին, Բիծիո 3 գլավա 15 սիղ, և ես թշնամություն եմ դնում քո և կնոջ մեջտեղը, և քո սերունդի և նրա սերունդի մեջտեղը, նա քո գլուխը կջախջախե, և դու նրա կարշապարը կխայթես։ Սա ասվեց օձին, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս էլ համոզված ենք, որ սա այն մարգարեություն է, որն որ պետք է կատարվեր մարդկության համար, փրկություն, պետք է փրկիչ գար, որոնց պետք է Աստված փրկեր այն վիճակից, որի մեջ ընկան մարդիկ իրենց պատճառով, և ինչքան էլ զարմանալի լինի, գիտեք, ու ինչքան էլ շատ անգամ անհասկանալի լինի, Աստված, որպեսի այդ խոստացած փրկիչը ի հայտ բերեր այս աշխարհը, նան պետք էր մոտ 4000 տարի, և բազմաթիվ մարդկային սերունդներ ու ռեսուրսներ, որպեսի այդ ծրագիրը իրականացներ, ու դու գիտեք, որ Պողոս Առաքյալը, երբ որ Գաղատացոս եկեղեցում գրում էր, գրեց այսպիսի երանելի համարներ, Գաղատացոս 4-րդ գլուխ 4-5 համարները, Գալատեմ 4-րդ գլավա 4-5 սիխի, բայց երբ որ ժամանակի լրումը եկավ,
Աստված ուղարկեց իր որդին, կնկանից ծնված եւ օրենքի ներքև եղած, որ օրենքի տակ լինողներին փրկե, որ որդեգրություն ընդունեն։ Գիտեք, Աստված այնքան ողորմած է, որ իր ժամանակը որոշած ժամանակը, գիտեք, նորից եմ ասում, մեզ համար շատ անհասկանալի է ու անքննելի են Աստծո ճանապարհները, բայց մենք գիտենք, որ եթե մենք հավատացյալ ենք ու եթե մենք համոզված ենք, որ Աստված իմաստուն անձնավորությունը, միակ իմաստուն անձնավորությունը, որի մեջ սխալ չկա, նա ամենը ճիշտ է անում, մենք արդեն չենք էլ ուզում քննել, թե ինչի Աստված այդքան երկար ժամանակ պետք է, որ մենք սպասեինք, մինչև փրկի չգար, մարդկությունը, ամբողջ մարդկությունը սպասեր, մենք գիտենք մի բան, Աստված գիտեր, Աստված ճիշտ ժամանակին, այն ժամանակը, երբ որ այստեղ գրված է լռում, ժամանակի լռում, որն որ մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտենա, որ այդ պալատա վրեմինի, երբ որ եկավ ժամանակը, Աստծո որոշած ժամանակը, այն րոպեին, այն վարկյանին Հիսուս Քրիստոս ծնվեց, որպեսզի մարդկությանը փրկություն բերի։ Մենք գիտեք, մի երկու շաբաթ առաջ, երբ որ նոր սկսել էր այս դեկտեմբեր ամսի երկրորդ շաբաթում, մենք հայտարարեցինք, որ այս դեկտեմբեր ամսի մնացած շաբաթները եւ հունվարի ամսի 3-ի կիրագին մենք կտրամադրենք Հիսուս Քրիստոսի այս երկրագունդ գալու, ծնվելու 3 կարևոր պատճառի մասին։ Իհարկե, այդ 3-ը չէ, բազմաթիվ է նրա գալու պատճառը, բայց մենք կարևորություն ենք դնում այդ 3-ին, որից մեկը մենք անցյալ կիրագի օրը խոսացինք, որն որ մեծ Հիսուս Քրիստոսը եկավ այս աշխարհը, որպեսզի մեզ հաշտեցնի Աստծո հետ։ Ու այս Պողոս Սալաքյանը, երբ որ գրում էր իր թուղթը Եպեսացոց եկեղեցուն, իհարկե մենք գիտենք, որ երբ որ մենք ասում ենք Եպեսացոց եկեղեցու, դա չի նշանակում, որ միայն նրանց էր գրում, նաև մեզ էլ վերաբերում այդ, այսօր 21-րդ դարի մեջ ապրող մարդկանց այսպես է ներկայացնում Եպեսացոց երկրորդ գլուխ 14-16 համարները, Եփեսյանам 2-ի գլավա 14-16 սիխի. Վասնզի նա է մեր խաղաղությունը, որ երկուսին մեկ առավ և մեջտեղի բաժանող պատը, թշնամությունը քանդեց իր մարմնովը, հրամաններով դրած պատվիրակների օրենքը խափանելով, որ իրանով երկուսին մեկ նոր մարդ ստեղծե խաղաղություն անելով, և երկուսին մեկ մարմնով հաշտեցնե Աստծու հետ և իր խաչովը, թշնամությունը նրանով սպանելով։ Ու այս մարգարեությունը, որն որ Պողոս Սալաքյանը ներկայացնում է, կատարվեց 2000 տարի առաջ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս ծնվեց, ծնվելով նա հաշտեցման պրոցեսը սկսվեց, ու մենք բոլորս գիտենք, որ այդ հաշտեցման պրոցեսը, ովքեր որ արդեն հաշտված են Աստծու հետ, ովքեր որ այդ ուրախությունը ունեն, որ մեր մեջ արդեն թշնամություն չկա, այն պատը, որն որ կար մարդու և Աստծու միջև, քանդված է, բայց փացավոր ստին ոչ բոլորի համար, ու այսօր մենք միշտ աղոտք ենք անում ու խնդրում ենք, որ նրանք, ովքեր որ այսօր դեռ շարունակում են այդ պատը ունենալ, իրենց եւ Աստծո մեջտեղը, Տերը Թող ողորմա նրանց էլ, որպեսզի նրանց էլ կարողանա այս քանդվելու պրոցեսը ունենա, որ մարդիկ հաշտվելով Աստծուն, Աստծու հետ կարողանան այն ուրախությունը ունենան, ոչ թե միայն այս կյանքի մեջ, այլ հավետենականության մեջ։ Ու ես մի բան եմ ուզում հիշեցնել ձեզ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, իհարկե բացառություններ կար, երբ որ ինքը Աստված էր ներկայանում մարդկանց և մարդկանց ինքը իր հետ հաշտեցնում էր, օրինակ Պողոս Սալաքյանին, գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը Դամասկոս ճանապարհի վրա ինքը հայտնվեց և հաշտեցրեց իր հետ Պողոս Սալաքյանին, բայց սա բացառություն է և ոչ թե օրենք, և դրա համար մեզանից ոչ ոք այստեղ գոնե համոզված եմ, որ չի վկայի, որ ինձ ոչ ոք չի ասացել, մենակ Աստված իջավ, ինքը ներկայացավ ինձ ու հաշտեցրեց։ Մենք բոլորս գիտենք, որ մեզ հաշտեցնելու պրոցեսի մեջ, գտնվելու մեջ մեզ հաշտեցրեց Աստված ինչ որ մի մարդու միջոցով, ինչ որ մեկը մեզ եկավ, ավետարանեց ավետարան, և մենք լսելով այդ ավետարանը հաշտվեցինք Աստծու հետ։ Սիրելի քույր եղբայր, մենք գիտենք, որ երբ որ մենք արդեն հաշտված ենք, այդ հաշտության խոսքը մեր մեջը դրված է, ու մենք պետք է ունենանք այդ հաշտության խոսքը, եթե որևիցե մեկը վկայում է, որ ես արդեն հաշտված եմ Աստծու հետ, ուրեմն գիտեցեք, որ դուք արդեն այդ խոսքը պետք է ունենաք ձեր մեջը, ես էլ ձեզ հետ միասին։ Ու եթե մեր մեջ կա այդ հաշտության խոսքը, մենք չենք կարող պահել նրան
այլ մենք պետք է շարունակենք այն գործը, ինչ որ մեր հանդեպ, ինչ որ մի եղբայր կամ քույր կատարեց, երբ որ ինքը եկավ եւ վկայեց մեր մասին, մեր համար, որ Հիսուս Քրիստոս ծնվեցավ, որպեսզի մեզ հավիտենական կյանք ժառանգի։ Ու մենք այսօր պարտավոր ենք, որպեսզի այդ հաշտության խոսքը ներկայացնել մարդկանց։ Մենք ինքներս չենք կարող հաշտություն տալ մարդկանց, դա Աստծո գործն է, բայց Աստված ինչ որ մի ձևով, ինչ որ մի իր ողորմությունով մեզ օգտագործում է, որպեսզի մենք նրա ձեռքի գործը կլինենք, որ մեր ինքը մարդը կարողանա հաշտվելով հավիտենական կյանք ունենալ։ Մյուս կիրակի կամ մյուս ժամանակ, երբ որ կլինի Աստված, երբ որ եթե կյանք տվեց, մենք կխոսանք այն օրինակի համար, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը բերեց այս երկրագնդի վրա ու հնարավորություն տվեց, որպեսզի մարդկությունը կարողանա հասկանալ, որ այս հարցը, որ ես այս կյանքի մեջ Աստծո դրած բոլոր օրենքները ու պատվիրանքները սանք այնքան դժվար են, որ անկարելի են կատարել, մեր Տեր Հիսուս Քրիստոսը օրինակ ծառայեց մարդկությանը, որ իրականում մարդկությունը կարող է հաշտվել Աստծո հետ ու կարող է հավիտենական կյանք ունենալ ու կարող է ապրել ու ձգտել մեղք չգործել, եթե նրա այդ Աստվածը, եթե նրա մեջ է Աստված ու եթե նա վստահում է Աստծուն և ամեն գործողությունների մեջ Աստծո հետ միասին է։ Մերդեր Հիսուս Քրիստոսը ինքը իր կյանքով ցույց տվեց, դրա մասին մենք խոսանք, որպեսզի ինքներս էլ դառնանք օրինակ մեր շուրջը գտնվող մարդկանց, որ մեզ նայելով մարդիկ ասեն, իրականում Աստված այնտեղ կտտվում է։ Հիշում եք, չէ, երբ որ ասում է, դուք կգան ձեր մոտ ու կտեսնան, թե դուք ինչքանով փառավորում եք Աստծուն, ամեն անհավատ մարդ կասի, իրականում Աստված նրանց մեջ է։ Դրա համար Տերը թող ողորմա, որ մենք մեր կյանքն էլ ունենանք ճիշտ վիճակ։ Այսօր պետք է խոսանք մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ևս մի կարևոր գործողության համար, որն կոչվում է փրկություն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը ծնվեց, որպեսզի նա փրկի մեզ հավիտենական կորուստից։ Գիտեք, կարող է պատահի շատ-շատ մարդիկ զարմանան ու մտածեն, թե այդպիսի բան չի կարող լինի, բայց մենք անցյալ անգամ էլ ասեցինք ու այսօր էլ ուզում եմ կրկնել, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը դեռ չծնված ու այս երկրագնդի վրա դեռ չապրած ու չմեռած, հին ուխտի մարդիկ նույնպես տիրոջ զոհ են փրկվում, նրանք չեն փրկվում անասունների զոհով, այլ նրանք փրկվում են Հիսուս Քրիստոսի զոհով։ Եթե ուզում եք ավելի կոնկրետ հասկանալ այդ բանը, Պողոս Հարակյալը ունի մի երանելի առաջի Կորինթացոց 10-րդ գլուխ, առաջի 12 համարը կարդացեք ուշադիր, ու այնտեղ կտեսնեք, որ այն ժամանակ հրեաներին առաջնորդողը, հրեաներին փրկողը նույնպես Հիսուս Քրիստոսն էր, չնայած որ այն ժամանակ նա դեռ չէր ծնված, բայց մենք բոլորս գիտենք, որ Աստված, երբ որ իր ծրագիրը, փրկության ծրագիրը դրեց աշխարհի ստեղծելուց առաջ, նա արդեն որոշել էր այն զոհի մասին, որն որ պետք է գար այս երկրագնդի վրա ու մարդկությանը փրկություն բերեր, ու այդ զոհը, որն որ եկավ 2000 տարի առաջ, ապրեց 33 և կես տարի, ծնվեցավ այս երկրագնդի վրա, ապրեց 33 և կես տարի, նա այսօր մեր փրկիչն է, նա այսօր մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանք ու երանի այն մարդուն, ով էլ որ իրականում հասկացել է, ընդունել է այդ ծնված մանուկին, որը ժամանակին զոհ դարավ մեր բոլորի համար, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Եբրայացոց 10-րդ գլուխ 4-6 համարները, մենք այսօր մի փոքր կկանգնենք այդ համարների վրա, որպեսզի մենք հասկանանք, թե ինչքանով ողորմած է Աստված, որ իր մեծ ողորմության համեմատ նա արեց այն, ինչ որ ինքը պարտավոր չէր անելու, նա արեց այն, ինչ որ դրթված էր իր զորավոր սիրով, և նա արեց այն, որն որ մեզ օրինակ է բերում, որ մենք էլ իրար սիրելով կարողանանք օգտակար լինել։ Եվրեական 10-րդ գլավա, մենք կարդում ենք 4-րդ ասմի սիխի, հնդրում եմ ուշադիր լսեցեք, «Վասնզի, անկարելի է, որ նոխազների և ցուլերի արյունը մեղքեր վեր առնի, նրա համար աշխարհ մտնելիս ասում է, զոհ և պատարակ չկամեցավ, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար, ողջակեզներ և մեղքի համար պատարակներ չհաճեցիր, այն ժամանակ ասեցի, թե ահա գալիս եմ, գրքի տոմսումը գրված է ինձ համար, քո կամքը անելով, ով Աստված, վերևում ասելով, թե զոհի և պատարակի և ողջակեզների և մեղքերի համար պատարակներ չկամեցավ և չհաճեցիր նրանց, որոնք օրենքի համեմատ մատուցանվում էին»։ Այս
համարները եբրայեցով թղթի հեղինակը գրել էր, սա նոր բան չի, նա վերցրել էր հին ուխտում սաղմոսած գրքի մեջ, ուզում եմ կարդալ ձեզ համար այս սաղմոսած գրքի մեջ գրվածը, որ գրված է հայկականում 43-րդ սաղմոսի 6-8 համարներում, ռուսերենում 39, խնդրում եմ ուշադրել ստացեք, 7-9 համարները, հայերենում 6-8 համարները, 7-9 համարները, տեսեք ինչ է ասում Դավիթը այն ժամանակ, երբ որ դեր մերդե Հիսուս Քրիստոսը չէր ծնվել, ու երբ որ ինքը խոսում էր այն ժամանակ, դեր չծնված Քրիստոսի մասին կարծես արդեն ծնված ու արդեն այս երկրագնդի վրա եկած, պատարակի ընծայի չհավանեցիր, բայց ականջներս բաց արիր, ողջակեզ ու մեղքի համար պատարակ չպահանջեցիր, ապա ասեցի, ահա ես գալիս եմ, գրքի տոմսում գրված է ինձ համար, քո կամքը կատարել կամեցա, ով Աստված, և քո օրենքը իմ սրտի մեջ է։ Գիտեք, սեր մի կարևոր բան է գրված, երկու, այսինքն ավելի շուտ երկու կարևոր բան, որի մասին մենք քիչ հետո խոսանք, այդ երկրորդ կարևոր բանի մասին, իսկ հիմի այստեղ տեսեք գրված է, ինչ է ասում, նրա համար աշխարհ մտնելիս, ասեց, գիտեք ռուսական թարգմանության մեջ, այնտեղ կոնկրետ ասում է, թե ով ասեց, Քրիստոս կազար, հայկականում չգիտեմ ինչի չի գրված այդ բանը, բայց ռուսերենում գրված է, ու դրա համար մենք բոլորս պետք է գիտենանք, որ երբ որ եբրայեցու թղթի հեղինակը ասում է աշխարհ մտնելիս ասեց, դա հենց այն ծնունդի մասին էր, որն որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ծնվեց, և երկրորդ կարևոր բանը, որի մասին քիչ հետո մենք պետք է խոսանք, դա այն գործողությունը, երբ որ Աստված պատրաստել է մարմին, որպեսզի, այտեսեք, սաղմոսած գրքի մեջ չկա այդ բանը գրված, դա եբրայեցու թղթի հեղինակը վերցնելով այս ամեն գաղափարները, ինքը դրեց այս գաղափարները, որպեսզի մարդ արարած կարողանա հասկանալ, որ Աստված, երբ որ զոհեր էր սահմանել մարդկանց համար, ու անասուններ ու թռչուններ էին զոհաբերվում, և ինչպես քիչ առաջ ասեցի, կարծացինք նոխազների և երիջների զոհերը ոչ մի հոգու չէր բերում մարդկան, չէր կարող մարդու մեկը սրպեր, Աստված մի մարմին պատրաստեց, այն ժամանակ, երբ որ դեր ոչինչ չկար, աշխարհի երեսին դեր ոչ մի երկրագուն, ոչ մի բան ստեղծված չէր Աստվածանից, այն ժամանակ Աստված ծրագրել էր ու պատրաստել էր այն զոհը, որն որ ժամանակի լրումի ժամանակ եկավ այս երկրագնդի վրա, ծնվեցավ, որպեսզի ինձ ու քեզ հավիտենական կյանք պարգևեր։ Տեսեք, եբրայեցու թղթի հեղինակը ինչ է ասում, 10-րդ գլխի 4-րդ համարում, Եվրեям 10-ի գլավա 4-րդ սիր, վասնզի, անկարելի է, որ նոխազների և ծուլերի արյունը մեղքը վեր առնե, չի կարող պատահի, մեղքը կարող է ծածկել, բայց վեր առնել հնարավոր չի, որտեղ մենք գիտենք, որ ինչ ճիշտ է, այդ ամեն զոհերը մարդկանց հնարած բան չէր, որ ասենք դա մարդիկ հնարածին ինչ-որ բաներ էին անում, ու հետո երբ որ Աստված որոշեց իր իսկական զոհը գալ, նա համարեց չեզոք այն զոհերին, և եկավ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ոչ, Աստված հրեա ժողովրդին պատվիրել էր, որ զոհեր անեին, բայց այդ զոհերը Աստու գլխավոր նպատակը չէր, սիրելի քույրեր, սիրելի բարեկամներ, Աստու գլխավոր նպատակը այն զոհն էր, որի նախակերպարն էին այն անասունները և թրջունները, որոնք որ զոհաբերվում էին մարդկանց համար, Աստված պատրաստում էր մարդկանց, որ պետք է գար իսկական զոհը, և իսկական զոհը արդեն եկել է 2000 տարի առաջ, մարդկությունը ստացավ այն ուրախությունը, որն որ մենք ունեցել ենք, ես քիչ պետք է մինչև այդ կարդայի մի շատ կարևոր տեղ կներեք, ուզում եմ հիմի կարդալ, Ղուկասի 2-րդ գլխի 8-ից 11 համարը, խնդրում եմ միասին կարդանք այս երանելի համարները, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, թե ինչքան Աստված ողորմած է, Լուկա 2-րդ գլավա 8-ից 11-ի, և այն տեղում, մենք քիչ առաջ լսեցինք այդ բանը, ես մի անգամ եմ ուզում կրկնել, և այն տեղում հովիներ կային դաշտում կացող, որ գիշերը իրենց համար պահում էին, և ահա տիրոջ հրեշտակը կանգնեց նրա առաջին, և տիրոջ փառքը նրանց շուրջը ծակեց, և մեծ վախով վախեցան, և հրեշտակը ասեց նրանց, մի վախենակ, որտեղ ահա մեծ ուրախություն եմ ավետում ձեզ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի, թե այսօր ձեզ փրկիչ ծնվեցավ Դավիթ քաղաքում, որն է Քրիստոս
Tere. Այսօր 2000 տարի առաջ էր, երբ որ մարդկության համար, այսպես ասած, անսպասելի, դուք գիտեք, երբ որ մարդկությունը ապրում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնվելուց առաջ, հենց միջև ծնվելը մարդկությունը գտնում էր շատ սարսափելի վիճակի մեջ, Աստծո օրենքը աղավաղված, մարդիկ ապրում էին այնպես, ինչպես որ պետք է, այն մարդիկ, որոնք որ դրված էին Աստծո խոսքը քարոզելու, իրենց գրբաններն էին լցնում ու իրենց կանքն էին անում, ամեն անգամ ես հիշում եմ, երբ որ ուշադրությամբ ուսումնասիրում էի Աստծո խոսքը եւ այդ մարգարեությունները եւ հետո այդ շատ ճշմարիտ հավատացյալների գրերը, այնտեղ մենք տեսնում ենք, որ փարիսեցիները, որոնք որ ապրում էին այս կյանքում, հիշում եք, չէ՞, մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ ինքը ասաց, որ դուք բաներ եք, ծանր բաներ եք դնում, որ ինքներդ էլ չեք կարող այդ ծանր բաները տանել մարդկանց վրա, բացի դրանից, որ կային Աստծո պատվիրանքներ, 300-ից ավել պատվիրանքներ, որոնք որ Աստված դրել էր, փարիսեցիները ևս մի այդքան էլ ավելացրել էին մարդկանց վրա, որպեսզի մարդկանց մատնացույց անեն ու ասեն, եթե դուք չկատարեք, հավետենական կորուստ կգնաք։ Եվ մարդիկ ծանրաբերված այն վիճակի մեջ էին գտնվում, որ երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ, այն ժամանակ այնքան էին հեռացել մարդիկ Աստվածանից, որ Հովհաննես Առաքելը այսպես է ասում, իրանների մոտ եկավ և իրանները չընդունեցին։ Նրանք, որոնք որ գիտեին, որ պետք է գար փրկիչը, որոնք որ կարծես թե պետք է սպասողական վիճակի մեջ գտնվեին, նրանք չընդունեցին։ Միջև անգամ եթե այն բոլոր մարգարեությունը կատարվեցավ Հիսուս Քրիստոսի կյանքում, միևնույն է, նրանք չընդունեցին։ Ինչի? Որովհետև այն ժամանակ հավատքի այնքան անկում էր գտնվում մարդկանց մեջը, որ մարդիկ ոչ էլ ուզում էին, որ Հիսուսը գար, նրանք արդեն իրենց դրված կրոնը ունեին և այդ կրոնի համեմատ ապրում էին, հարստանում էին և կարծես թե մտածում էին, որ դա պետք է լինի, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդով ամեն ինչ փոխվեց։ Մարդկությունը հասկացավ, որ իրական Աստծու որդին գալով այս երկրագնդի վրա, ծնվելով այս մարդկային մարմնի մեջ, ինքը տվեց մարդկությանը այն փրկության հույսը, որն ու մինչև առ այսօր ու մինչև այն ժամանակ, երբ որ մարդկությունը դեռ կշարունակի ապրելը, այդ ամենը կունենան իրենց մեջը։ Եբրայեցու 10-րդ գլուխ 5-րդ համարը, Եվրեական 10-ի գլավա 5-ի սիղ, կնդրում եմ ուշադիր լսեցեք, ինչ է ասում այստեղ մարկա տիրոջ ծառան, նրա համար աշխարհ մտնելիս ասում է, զոհ և պատարակ չկամեցա, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Տեսեք, Աստված այսպեսի մի գործ կատարեց, իհարկե նորից եմ ասում, բոլոր այն զոհաբերությունները Աստվածանից սահմանված էին, բայց այդ զոհաբերության գլխավոր նպատակը մատնացույց անել այն իսկական զոհին, որ պետք է գար, ու երբ որ եկավ իսկական զոհ, բոլոր զոհերը դադարեցին իրենց գործողությունները, բոլոր զոհերը դարան անիմաստ, որովհետև Աստված իր պատրաստած մարմինը բերեց այս աշխարհի վրա, շատ անհասկանալի ու շատ դժվար պատկերացնելի բան է, ինչպես կարող է ամենակարող Աստված, որ ամբողջ տիեզերքում չի կարող տեղավորվել, տեղավորվեց մի մարդու մարմնի մեջ, որն 33 և կես տարի ապրելով այստեղ, վերջի վերջով խաչապայտի վրա մեր պատճառով մեռավ, մեզ համար մեռավ, որպեսզի մենք նրա միջոցով հավիտենական կյանք ունենանք։ Եվ գիտեք, երբ որ մենք նայում ենք այս մարմնի պատրաստման մասին, իհարկե մենք գիտենք, մենք մեզ համար դժվար է պատկերացնել ու շատ անգամ հարցեր է առաջանում, եթե Աստված գիտեր, որ Ադամն ու Եվան պետք է մեղանչեին, ինչի ստեղծեց Ադամին և Եվային, կամ ինչի այդպես ստեղծեց, մի քիչ ավելի լավ ստեղծեր, որպեսզի նրանք չմեղանչեին ու այսքան վատ բաներ չստացվեր մեր կյանքի մեջը, բայց մենք ամեն ինչ մի կողմ դնելով, բոլոր մեր մտքերն ու գաղափարները, որ եթե մենք սկսենք մտածել, մեզ հեռու կտանի ու մեզ ավելի վատ վիճակի մեջ կգցի, մենք մի բան գիտենք, Աստված իր ողորմության համեմատ ինձ ու քեզ ծնեց այս երկրագնդի վրա, որպեսզի մենք կարողանանք նրա հետ միասին հավիտենականություն ապրել, որ նրա հետ միասին այն վայելեն այն երանելությունը, որն մենք այսօր անարժան էինք ու շարունակում ենք անարժան մնալ,
բայց Հիսուս Քրիստոսի միջոցով այդ երանելությունը մենք ունենք արդեն մեր մեջ ու ամեն մարդ ով այսօր դեռ այդ երանելությունը ունի իր վրա իր մոտը իր ձերքի վրա իր մեջը ունի այդ բանը այսօր կարող է Աստված գիտեք ինչքան ողորմած է որ միջև անգամ ամենավերջի ավազակին է երբ որ նա իր հանցանքների ու իր ավազակության պատճառով խաչի վրա մեռնում էր Ու նա պետք է դժոխք գնար, որտև ինքը արժանի էր դժոխքի, վերջի րոպեին, երբ որ ինքը ասեց, կգնաս այնտեղ արքայության մեջ, հիշիր ինձ, հիշում եք Մերդեր Հիսուս Քրիստոսի ասած խոսքերը, այսօր է վետ, ինձ հետ դրախտում կեղնես։ Գիտեք, ես անցյալ անգամ եմ ասեցի, ու հիմա էլ կարող եմ ասել, որ շատ մարդիկ կան, որոնք որ ասում են, ես այնքան մեղքեր ունեմ, որ Աստված, եթե մինչև անգամ ես ապաշխարեմ, Աստված չի ները ինձ։ Եթե այդպեսի մտքի տեր մարդ կա, հիշեք ավազակին, միթե դուք ավազակից ավելի բարձր եք, միթե դուք ավազակից ավելի շատ մեղքեր ունեք, բայց Աստված ներեց ավազակին ու կների յուրաքանչյուր մարդուն, ով էլ որ հավատում է, որ Հիսուս Քրիստոս եկավ այս երկրագնդի վրա, որպեսզի մեզ հավիտենական կյանք բարգեւի։ Ու գիտեք ինչն է ամենահետաքրքիր ու կարևորը, որ պետք է գիտենանք։ Եթե ասած առաջի գլխի 4-ից 7 համարներում Պողոս Սարաքյալը մեզ բացատրում է ինչպես Աստված որոշեց իր միածին որդուն իր երրորդության երկրորդ անձնավորությանը որոնոր Հիսուս Քրիստոսն էր որոնոր իր մեջ էր ապրում բերեր իհայտ բերեր այս երկրագնդի վրա որպեսզի մարդկությունը կարողանա նրա միջոցով հավիտենական կյանք ունենալ Եփեսացիներ առաջի գլուխ մենք կարդանք 4-ից 7 համարները Եփեսյանում 1-ը գլավա 4-ը պո 7-ի սիխի ընտրում եմ ուշադիր լսեցեք ինչպես որ ընտրեց մեզ այսօր ամեն մարդ ով էլ որ ընտրության մեջ է գտնվում կարող է լսել այս կարևոր բաները ինչպես որ ընտրեց մեզ նրանով աշխարհի ստեղծելուց առաջ որ մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առաջին սիրով մեզ առաջուց սահմանելով որ իրենց որդեգիր լինենք Հիսուս Քրիստոսի ձեռքով իր կամքի հաճության պես իր փառավոր շնորհքի գովասանքի համար որ նրանով շնորհք ցույց տվավ մեզ այն սիրելիովը որը ունինք փրկությունը նրա արյունով մեղքերի թողություն իր շնորհքի մեծության չափով աշխարհի սկզբից առաջ Աստված ընտրել է գիտեք մի քանի տարի առաջ ասենք Եթե 1992 թվին գային մեկը ինձի ասել, դու ընտրված ես ու քո ընտրությունը հավիտենականությունից առաջ, աշխարհի սկզբից առաջ է Աստված պատրաստել, ես կծիծաղեի ու կասեի, հիմարություն ես ասում։ Բայց այսօր ես համոզված եմ, որ իմ անունը Աստված արդեն որոշել էր այն ժամանակ, երբ որ ոչինչ չկար այս երկրագնդի վրա, տիեզերքի մեջ, ոչ մի բան չէր ստեղծված, ու քո անունն էլ նույնպես, սիրելի բարեկամ, եթե դու արդեն ծնվել ես վերսին, եթե դու հոգեվորապես ծնունդ ես վերապրել, ու եթե որևիցե մեկը կա, որն որ ծնունդ չի վերապրել, որոնք որ այսօր լսում են, երբ որ դու կգաս Աստծո մոտ, Երբ որ դու կհասկանաս, որ միակ միջոց, միակ փրկության միջոցը Հիսուս Քրիստոսն է, ու դու կընդունես Հիսուս Քրիստոսին որպես քո անձնական փրկիչ, դու կհասկանաս, որ եւ քո անունն է սկզբից աշխարհի սկզբից Աստված դրել է։ Ու դու ուրախություն կունենաս։ Դու ուրախություն կունենաս, որ ոչ թե դու այս կյանքի մեջ կունենաս Հիսուս Քրիստոսի հետ քայլելու ու նրա ուրախությունը վայելելու հնարավորություն, այլ հավիտենականության մեջ, արդեն նրան տեսնելով եւ նրա հետ միասին լինելով հավիտյանս հավիտենից կապրես ու կուրախանաս եւ այդ բանը երբեք չի վերջանա։ Նայեք, ես անցյալ անգամ հիշեցրեցի, ուզում եմ մի անգամ էլ հիշեցնել այն կարևոր բանը, որ նոր Աստված գրել է Եբրայեցոց թղթի հեղինակի միջոցով, որ այսպես է հնչում, Եբրայեցոց 9-րդ գլուխ 13-14 համարները, Եվրեям 13-ի գլավա 13-ի ներողություն, Ձյուդայ գլավա 13-14-ի սիխի։ Գիտեք, երբ որ մենք նայում ենք այս համարները ու տեսնում ենք, թե ինչքանով Աստված ողորմած է, մենք ուրախանում ենք ու փառք ենք տալիս նրան։ Որտեղ եթե ցուլերի եւ նոխազների արյունը եւ երիջների մոխիրը սրսկելով սրբում էր պղծվածների մարմնավոր սրբություն ստանալու համար, այլ որքան ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգով իր անձը անարատ պատարակ մատուցացեց Աստծուն, ձեր խճմտանքը կսրբե այն մեռած գործերից, որ կենթանի Աստծուն պ
պաշտեք։ Գիտեք, այստեղ ցույց է տալի երկու զոհի միջև ունեցած ահրելի այն տարբերությունը, որն որ մենք տեսնում ենք իրականում։ Աստված ասում է այսպես. Երբ որ անասունները մորթվում էին, մարդուն միայն արտաքին սրբություն էր բերում։ Այսինքն, երբ որ մարդը գալիս էր ու անասուն հրեան մեկը, որն որ մեղք էր գործել, գալիս էր քահանայի մոտ ու խոստովանում էր, որ ես մեղք եմ գործել, քահանան նրան ասում էր, ըստ օրենքի դու պետք է զոհաբերես այս կամ այն անասուն կամ թռչուն։ Իհարկե, ըստ մարդու հնարավորության, որտեղ եթե մարդը աղքատ է ու անասուն չի կարող զոհաբերել, նա պետք է այն փոքր թռչուն զոհաբերել, որպեսզի կարողանա այդ մեղքից ազատվել։ Բայց մենք բոլորս լավ գիտենք, որ այդ մեղքերը միայն ծիսական բնույթ են կրում, ռիտուալնի։ Այսինքն, մարդը միայն համարվում էր մաքուր, բայց ներսը մնում էր նույն վիճակի մեջ։ Մարդու ներսը էլի կեղտոտ էր մնում, ու քանի որ մարդու ներսը կեղտոտ էր, նա անպայման դուս էր տապում այդ կեղտոտությունը, և ևս մի անգամ մեղք գործելով, ևս մեկ զոհի կարիք ուներ։ Այսօր ցավոք սրտին այդ բանը շարունակում է։ Գիտեք, չնայած որ այսօր անասուններ չեն մորթում մեղքի համար, ու շատ միջև անգամ այդ ավանդական եկեղեցի կոչված, թե ուղապարը, թե կաթոլիկը, թե մեր հայկական առաքելականը, արդեն կամաց-կամաց այդ զոհերը չեզոքացնում են, որովհետև հասկանում են, որ մարդիկ արդեն գրագետ են, արդեն հասկանում են, կարդում են Աստծո խոսքի մեջ, որ Աստված արդեն իսկական զոհը բերել է, էլ պետք չի այդ անասունների զոհերը, բայց միևնույն ժամանակ այն պրակտիկան, որն որ շարունակում է այդ եկեղեցի կոչված տեղերը, որտեղ որ մարդիկ գնում են քահանայի մոտ խոստովանելով մեղքերը, ու քահանան թողնում է նրա մեղքերը, գիտեք, սա խապուստիկ վիճակ գտնվելով, ես կգնամ, ես մեղք գործեմ, հետո կգնամ քահանայի մոտ, նրան կխոստովանեմ, քահանան անպայման կպաստորնա, ինչ որ մի բան ինձ հանձնարարի, որ ես ինչ որ մի բան անեմ, կամ աղոտ կանեմ, կամ ես իմ շատ անգամ ասում են, մի քանի անգամ հայր մեր ասա, կամ սրան տար մի ինչ որ մի բան տու, ոչ իմ քահանան իրա որոշած բանով ասում է, ու հետո մեղքերը թողնում է, ու մարդը ազատ է, ինչ լավ է, մեղքերը սպրողնաց է, գնում է, ու քանի որ այդ մեղքը ներսից է դուրս գալի մարդուն, ու մարդուն պղծում է, ներսը շարունակում է մնալ կեղտոտ, նրան թողեցին, նա ծիսական պատճառով, ծիսական ձևով նա արդեն մաքուր ավարվեցավ, բայց մեղքը շարունակում է բնակվել մարդու մեջ։ Տեսեք Հիսուս Քրիստոսը ինչ արեց, նա մտավ մարդու մեջ, իհարկե առանց մարդու կամքի Հիսուս ոչ մի անգամ չի մտնում մարդու մեջ, Հայտության գրքի մեջ մենք Երրորդ գլխի մեջ կարդում ենք Լաոդիկեայի եկեղեցուց գրվածից հետո, որ գրված է Հիսուս Քրիստոս կանգնած է սրտի մոտ ու թխկցնում է։ Գիտեք, մի քիչ զարմանալի է, չէ, ինչ որ մի հատ ոչնչություն մարդ և ամենակարող Աստված, և Աստված փոխանակ զորով մտնի մարդու մեջ, քանդի այն դուռը, մտնի ու այնտեղ ինչ ուզենա անի, ինքը կանգնած թխկցնում է։ Ասում է, ես թխկցնում եմ, եթե դուք բացեք, ես կմտնեմ ու խնճույք կանեմ ձեզ հետ, ու այդ խնճույքը երբեք չի վերջանա։ Շատ անգամ մարդիկ չեն ուզում լսել այդ թխկոցը, ու ոչ էլ ուզում են բացել դուռը, նրանք հասկանում են, ու եթե Աստված մտնի նրանց մեջ պետք է փոփոխություն եղնի, իսկ իրանք չեն ուզում փոխվել, իրանք ուզում են վայելել այս կյանքը, ու ցավող սրտին նրանք, ովքեր որ այսօր հավատացյալ են կոչվում, ու իրանք վկայում են, որ իրանք քրիստոնյաներ են, այդ քրիստոնյաներից շատերը նույն վիճակի մեջ են գտնում։ Սիրելի քույր եղբայր, ես ուզում եմ, որպեսզի ես և դուք նայեք մեր կյանքին, ու հասկանանք, որ այսօրվա մեր մաքրությունը ծիսական է, թե իրականում Հիսուս Քրիստոսով մաքրված ենք։ Ծիսական է, այսինքն արտաքնով, ես ապաշխարեցի, Աստված ինձ ներեց, և ես ազատ եմ, բայց էլի եմ շարունակում մեղքի գերության մեջ գտնվել, որովհետև իմ մեջս լավ վիճակ չի։ Թե Հիսուս Քրիստոս արդեն մտել է քո մեջ, քեզ սրբել է, մաքրել է, որպեսզի դու մեղքի հանդեպ ունենաս զզվանք, որպեսզի դու հասկանաս, որ երբ որ ես ուզում եմ մեղք գործել, դա իմ բնությանը հակառակ է, իմ նոր բնությանը հակառակ է։ Շատ անգամ դա չի ստացվում մեր մոտ, որովհետև մենք մոռանում ենք, որ մենք ունենք նոր բնություն, որտեղ որ մեղքը չպետք է թագավորի,
Mekeli, sharunakum enk anushadir linel, u shat angam ait anushadrutyuna mes berum e shat tsavali vichaki mej. Menk angnum enk merki mej, yev heto sksum enk gtnel ayn megavorin, vor mes ktsets merki meche. Ai sa er megavor kam na er megavor, verchi verchi amena onsor asmen tsatsar ait tsankapat, vor nor ka da satanan e, satanan er megavor. Na mes ktsets merki mej. Ayo inchor meka karogh e megavor lini. Ինչեր մեկը կարող է քեզ ինչ-որ մի բան ասի, որի պատճառով դու ընկնես մեղքի մեջ, բայց Աստված, երբ որ կգա ժամանակ, ու մենք կկանգնենք Աստծո առաջ, ու կսկսենք արդարանալ, որ այս կամ այն պատճառով մեղք գործելիս ինչ-որ մեկն էր մեղավորը, Աստված այդ մեր արդարությունը չի ընդունի. Որտեղ ինքը ամեն անգամ մեզ զգուշացնում է, սիրելի քույրեղբայրներ, որ մենք արթուն զարթուն եղնենք, զգուշ եղնենք, որ կարողանանք ամեն կատարած գործողություն, սատանայի ամեն գործողությունը հակառակ կենալ ու մեղքը չգործել։ Ու Աստված այդ բանը արեց։ Նա Հիսուս Քրիստոսին ուղարկեց, նա ծնվեցավ այս երկրագնդի վրա, որպեսզի մեզ ներսից մաքրի, ու մեզ հնարավորություն տա, որ մենք մաքրված լինենք, ոչ թե ծիսական, ռիտուալնի, այլ ներսից մաքրված լինենք, ու երբ որ մեր Հիսուս Քրիստոսը բայ ձեզ էր ասում այն փարիսեցիներին, օրինականներին, որոնք որ այն ժամանակ կոչում էին հրեական կրոնական առաջնորդներ, ինքը ասեց, ասում է, դու ձեր դուրսը մաքրում եք, ծիսական մաքուր եք համարված, բայց ձեր ներսը կեղտոտությունով լցված է, ներսը մաքրեցեք եւ դուրսը մաքուր կերնի։ Այս ամեն կարևոր բաները մեզ էլ է վերաբերում, սիրելի քույրեղբայրներ։ Հիսուս Քրիստոս չի կարող մարդու մեջ մտնել ու այնտեղ ոչի բան չանել։ Նա անպայման կանի, կսրպի, կմաքրի ու մեզ կդարձնի այն անոթները, որոնք որ կարող են այս կյանքի մեջ ապրել ու օրինակ ծառայել իրենց շուրջը գտնվող մարդկանց, որոնք ապրելով այս կյանքի մեջ ցույց կտան, թե իրական հավատացյալը ու անհավատ մարդու մեջ ինչքան մեծ տարբերություն կա։ Ու ինչքան երանելի են մարդը, որ ապրելով այս կյանքի մեջ մի օր ընդունեց այն ծանված մանուկին, որն որ այս աշխարհի մեջ բերեց փրկություն։ Ես էլի եմ մի անգամ ուզում կրկնել, որպեսզի մեզային յուրաքանչյուրը հասկանա, որ այն պատմական իրադարձությունը, որն որ կատարվեցավ 2000 տարի առաջ, երբ որ մենք գիտենք, որ 2000 տարի առաջ Աստված ուղարկեց իր որդուն մանուկ ներողություն, կույս Մարիամից ծնվելով, Սուրբ Հոգու միջոցով, մենք բոլորս լավ գիտենք, սիրելի քույրեղբայրներ, որ երբ որ մենք գիտենք այդ բանը, ու մենք ուղղակի կարող ենք ասել, մինչև անգամ եթե մենք ճիշտ ժամանակն էլ ասենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնված օրվա, բայց նա մեր կյանքի մեջ ծնված չեղնի, ոչ մի օգուտ չի բերի, մեր գիտելիքները ոչ մի բան չի բերի։ Ու մինչև անգամ, երբ որ մենք գալիս ենք եկեղեցի ու տոնում ենք այդ երանելի տոնը, այդ փառավոր ծնունդը տոնում ենք, եթե նա մեր կյանքի մեջ չի ծնվել, ոչ մի օգուտ չի բերի։ Ու այսօր մեզանից յուրաքանչյուրը, եթե որևիցե մեկը կա, որ չի կարող է վկայել ու ասել, որ ես արդեն ճշմարիտ հավատքի մեջ եմ գտնվում, թող քննի ամեն մեկը իր անձը, արդյոք Հիսուս Քրիստոս ծնվել է իր կյանքի մեջ, թե չէ։ Որտեղ եթե նա չի ծնվել իմ կյանքի մեջ, նրա պատմական ծնունդը ոչ մի օգուտ չի բերի ինձ։ Ու ես գիտենալով, որ Հիսուս Քրիստոս ծնվեց, որպեսզի մարդկությանը փրկություն բերի, նույն ձևով այդ գիտելիքներով դժոխք կգնամ ու այնտեղ հավիտյանս հավիտինից կտանջվեմ։ Հիսուս Քրիստոսի ծնունդը ևս մեկ անգամ մեզ ապացուցում է Աստծո անսահման սիրով։ Գիտեք, երբ որ մենք ասում ենք, որ Հիսուս Քրիստոս ծնվեց, սա ուղղակի հերթական ծնունդը չէր, որ մարդկության մեջ կատարվում էր ու միջև իմի կատարվում էր ու կշարունակի կատարվել։ Հիսուս Քրիստոսի ծնունդը առանձնահատուկ էր։ Գիտեք, Հիսուս Քրիստոսի ծնունդով հաստատվեցավ նոր ուխտը։ Որտեղ մենք գիտենք, որ չնայած որ նա նոր ուխտի հաստատությունը նրա մահով եղավ, բայց ինչպես կարող էր մեկը մեռնել, եթե նա չծնվեր։ Ուրեմն այդ ամեն ինչը, ինչը որ կատարվեցավ մեր փրկության համար, սկսվեց ծնունդով և վերջացավ այն մահով, որից հետո մենք արդեն կարող ենք համոզված լինել, որ ընդունելով այդ զոհը հավիտենական կյանք ունենք մենք։ Ու գիտեք, երբ որ մենք նայում ենք այս ամեն, այս պատմությունը, մարդկության պատմությունը, ու տեսնում ենք, թե մարդիկ ինչպիսի անշնորհակալ էին, ու ցավոք սրտին այսօր կարող եմ ասեմ, որ մարդկությունը շարունակում է մնալ անշնորհակալ։
Ելի եմ կարկանում, այսօր Աստված հրաշքով ամբողջ եկրանգատի վրա 7 միլիարդ մարդ է ստեղծել։ Ինքն է ստեղծել, գիտեք։ Ոչ ոք չի ասում, որ չէ, ես եմ արել այդ բանը։ Եթե ես ու իմ կինս կամ ես ու իմ մարդս իրար հետ չունենանք այն սեռական հարաբերությունը, որտեղից երեխեք կերնեին։ Բայց մենք գիտենք, որ այնքան մարդիկ կան, որ այդ պրոցեսի մեջ են գտնում, բայց երեխա չեն ունենում։ Մենք գիտենք, որ ամեն ինչ Աստծո կամքն է։ Մեր երեխաները, մենք ինքներս եւ մեր թոռները ու ծառները, որոնց համար մենք այսօր ուրախանում ենք, միայն ու միայն Աստծո կամքով են ծնվել։ Բայց գիտեք, երբ որ նայում ենք հրեաների կյանքը, եւ ոչ միայն հրեաների, այլ բոլոր այն մարդկանց կյանքը, որոնք որ այսօր հավատացյալ են համարում, մենք տեսնում ենք ինչքանով մարդ արարած ապերախտ է, ինչքանով մարդ արարած անշնորհակալ է Աստծո կատարած ողորմությունների համար։ Հրեա ժողովուրդը, որոնք որ ընտրված ժողովուրդ էին, որոնք որ ունեին Աստծո պատվիրանքները, օրենքները, որոնք կենդանի Աստծուն ճանաչում էին, երբ որ Աստված Մոսեսի միջոցով հին ուղտ հաստատեց, այն առաջի ուղտը, որը հետո զանց արեցին մարդիկ, այդ առաջի ուղտը հաստատելով մարդկությանը տվեց հնարավորություն։ Ժողովուրդ, բոլորդ էլ գնում եք դժոխք։ Ահա ես հաստատում եմ ուղտ, որի միջոցով դուք կարող եք փրկություն ստանալ։ Իհարկե Աստված գիտեր, որ անասունների եւ թռչունների զոհերը եւ այն պատվիրանքները, որ Աստված տվեց մարդկությանը, որպեսզի կատարելով այդ օրենքը մարդը փրկություն ստանա, մարդը չի կարող այդ բանը անել։ Բայց միևնույն ժամանակ, տեսեք, Երեմիա Մարգարեության մեջ ինչ երանելի խոսքեր է գրված, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե Աստված ինչքան ողորմած է, որ այս ամեն ինչի համար, ինչերը մարդկությունը արել է, անում է ու էլի կանի, միևնույն է Աստված շարունակում է իր խոսքի տերը եղնել, իր հավատարիմ է իր խոսքին, ու մի ինքը, չնայած որ մարդկությունը ընդհանրապես արժանի չէ, ոչ փրկությանը, ոչ ողորմությանը, ինքը շարունակում է մարդկանց ողորմալ ու փրկել հավիտենական կորուստից, ինչպես ես եւ դուք եք։ Նայեք ինչ է ասում Երեմիա 31-րդ գլուխ 31-32 համարները։ Պրորոչեստվ Երեմի 31-ը գլավա, 31-32 սիխի։ Ընտրում եմ ուշադիր լսեցեք։ Ահա օրեր են գալիս, ասում է Տերը, որ Իսրայելի տան հետ եւ Հուդայի տան հետ պիտի նոր ուղտ կապեմ։ Ոչ թե այն ուղտի պես, որ ես արի նրանց հայրերի հետ, այն օրը, որ ես բռնեցի նրանց ձեռքիցը Եգիպտոսի երկրից նրանց հանելու համար, որ իմ այդ ուղտը նրանք զանց արին։ Թեպետև ես նրանց հետ ամուսնականպես կապվել էի, ասում է Տերը։ Գիտեք, այս երկու համարի մեջ ինքան խորը գաղափարներ է դրված, որ մարդկությունը կարող է մտածել, եթե դուք ուշադիր կարդում եք, թե ինչ արեց Աստված։ Նայեք, Աստված ասում է, ես ձեր ձեռքը վրցեցի ու դուրս բերեցի։ Тож, եթե մենք մտածենք, որ ասենք, որ Աստված այնքան ողորմած է, որ ինքը չասեց, այս տալիս եմ ձեզի այս բանը, դե հիմի ուզում եք դուս արեք, ուզում եք չէ։ Ինքը դուս բերեց։ Ինչպես Ղովտին, հիշում եք, չէ՞, Ղովտը, որն որ ապրում էր Սոդոմի եւ Գոմորիա շրջակայքում, երբ որ Աստված որոշեց այդ քաղաքները ոչնչացնել, ու եկավ Ղովտին, ասեց՝ դուրս արի, Ղովտը սկսեց մտածել այսպես. Դուս գամ, դուս չգամ, եւ Աստված նրան վրազացրեց, բայց Ղովտը էլի մնում էր իր վիճակի մեջ, նա չէր կարող փոխել այդտեղից, եւ ինչ արեց Աստված, դուրս բերեց նրանց ձերքերի վրա, դուրս բերեց նրանց։ Այնպես էլ հրեա ժողովրդին, ինչպես ինքը ասում է Ելիս գրքի մեջ, որ արծվի թևերի վրա դուրս բերեցի ձեզի, բայց նայեք ինչ է, ինչ ապերախտություն, ինչ անշնորհակալություն մարդկանց կողմից, դուք իմ այդ պատվիրանքը զանց արեցիք, բանի տեղ չդրեցիք, մի կողմ դրեցիք, որ ամենացավալի բանը, որ երբ որ մենք նայում ենք Աստծո ողորմությունը, որ ինքը ասում է, թե գուզև ես ձեզ հետ ինչպես հավատարիմ ամուսին էի, բայց դուք էլի զանց արեցիք ինձի ու դավաճանեցիք ինձի, գիտեք, պետք է որ մտածեինք, Աստված վերջի վերջով միթե էլի պարտական էր ինչ որ մի նոր ուղտ ստեղծելու։ Երկրորդ ուղտը, որն որ հավիտենական ուղտ է կոչվում, միթե նա պետք է այդ բանը անել, զանց արեցին, դե ուր ուզում էին թող գնային, բայց չէ, նայեք ինչ է ասում 33-34 համարները, նույն այդ Երեմիա 31-րդ գլխի,
Երեմիա 31 գլավա 33-ի 34-ի սիխի. Այս է այն ուխտը, որ պիտի կապեմ Իսրայելիտան հետ, այն օրերից հետո, ասում է Տերը, իմ օրենքը պիտի դնեմ նրանց ներսումը, և նրանց սրտի վրա պիտի գրեմ այն, և ես պիտի լինեմ նրանց Աստված, և նրանք պիտի լինեն ինձ համար ժողովուրդ, և այլևս մեկ մարդ իր ընկերին, և մեկ մարդ իր եղբորը պիտի չսովորցնե, ասելով թե ճանաչեցեք Տիրոջը, որտեղ նրանք ամենքը պիտի ճանաչեն ինձ, նրանց փոքրերից մինչև նրանց մեծերը, ասում է Տերը, որտեղ ես պիտի ներեմ նրանց անհրաժեշտությունը, և նրանց մեղքերը այլևս պիտի չհիշեմ։ Գիտեք, այս նոր ուխտը, որ նոր այստեղ գրված է Երեմիայի մարգարության մեջ, ու դուք նույնպես կարող եք կարդալ Եբրայեցոտ 8-րդ գլխի մեջ, որ նոր համարյա նույն ձևով գրված է այնտեղ, այդ նոր ուխտը հաստատվեցավ Հիսուս Քրիստոսի միջոցով, նրա ծնունդով և նրա մահով, որ մենք գիտենք, որ այն արյունը, որ թափվեցավ, Հիսուս Քրիստոսի արյունը, նա անարատ սուրբ արյուն էր, որ նոր սրբում է ամեն մարդու ներսը։ Ու եթե այսօր, սիրելի բարեկամ, դու արդեն սրբված ես, մեր կոչն է, մեր եկեղեցում, մենք ուզում ենք, որպեսզի ամեն մարդ կարողանա իր վիճակի համեմատ լինի, եթե այսօր մենք հայտարարում ենք, որ մենք արդեն սրբված ենք, նայենք մեզի, նայենք Աստծո խոսքը, մեզ համար հայելի է, որպեսզի մենք նայենք ու ջոգենք, իրականում մենք սրբված ենք թե չէ, իրականում մեր այսօրվա սրբված վիճակը ծիսական է, թե իրականում Հիսուս Քրիստոսը սրբեց մեզ։ Հետո, եթե սրբված ենք ու մենք համոզված ենք, որ մենք հավետենական կյանք ունենք, մենք կարող ենք վկայել, որ մենք այսօր այդ Տիրոջ համար, որն որ մեզ համար ամենաթանկը չխնայեց, այդ Տիրոջ համար մենք պատրաստ ենք ամեն ինչ անելու, այսօր մենք ծառայում ենք այդ Տիրոջ, այսօր մենք ուրախանում ենք նրանով, նրա ներկայությունը մեր մեջ ամենակարևորն է, ու մենք մտածում ենք մի բան, երանելի ենք մենք, որ Աստված ողորմած մեզի, որ մենք ժամանակին ժողովուրդ չենք, ինչպես Պետրոս Արաքյանն է ասում, հիմի ժողովուրդ ենք արդեն, Աստծո ժողովուրդը, որ ժամանակին մենք ողորմված չենք, բայց հիմի արդեն ողորմածներ ենք, արդյոք կարող ենք ասել բան, եթե ասում ենք, ուրեմն մեր կյանքով պետք է ապացուցենք, որ իրականում ես Աստծո զավակ եմ, որն որ այսօր ձգտում է Աստծուն փառավորել, ինչպես խոսքով, այնպես էլ գործով, բայց նրանք էլ, ովքեր որ այսօր Տեր Տիրոջը չեն ընդունել, ես խնդրում եմ բոլոր մարդկանց, ովքեր որ այստեղ են գտնում, եթե կան այդպիսի մարդ, ովքեր որ մեզ լսում են YouTube, ինտերնետի միջոցով, համակարգիչի միջոցով, բոլոր մարդիկ մտածեն իրենց կյանքի մասին, կյանքը շարունակում է, Աստված դեր քեզ տվել է հնարավորություն ապրելու, բայց դու չգիտես երբ կեղնի այդ վերջը, դու չգիտես երբ Աստված կորոշի քո երկնային կյանքի վերջը, ու դու այսօր կարող ես քո վիճակը դրստել, դու կարող ես որոշել այն հավիտենականությունը, որտեղ պետք է ապրես, ու դու այսօր կարող ես անել այնպես, որ քո կյանքի մեջ փոփոխություն լինելով դու կարողանաս հավիտենական կյանք ունենաս, ինչ է պետ դրա համար, պետք է խոստովանել Տիրոջը իր քո կատարած մեղքերը, խոստովանել նրան ու հասկանալով միակ անձնավորությունը, որն որ կարող է քեզ հավիտենական կորուստից փրկել, Հիսուս Քրիստոս փրկիչն է, որն որ արդեն եկել է այս երկրագնդի վրա, որն որ ծնվել է կույս Մարիամի միջոցով, որն որ ապրել է 33 և կես տարի այս կյանքում, որն որ շատ դժվարություններ է կրել ինձ ու քեզ համար, ու որն որ խաչապայտի վրա մեռել է, որպեսզի իմ ու ինձ ու քեզ հավիտենական կյանք ժառանգի, Տերը թող բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա և հավիտյանս հավիտենից, ամին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք այս ուրախության ժամանակ, այս հարավոր ծնունդի ժամանակ, երբ որ մենք իրականում այն ուրախությունը, որն որ այսօր մենք տոնում ենք, ուղղակի հերթական տոն չի, ուղղակի այն ուտել խմելու միջոց չի, որ մարդիկ տոներ են կատարում, որպեսի քեֆ ուրախություն անեն և իրենց կյանքի մեջ տրամադրությունները բացնեն, սա մեզ հիշեցնում է այն երանելի վիճակի մասին, որ Աստված տվեց, պարգևեց մարդկանց, որպեսի մարդկությունը կարողանա փրկություն ունենա, ու այսօր մեր աղոթքի նյութը մեզ համար է, մարդկության համար է, որոնք որ արդեն գիտեն, որ Հիսուս Քրիստոս ծնվել է
2000 տարի առաջ, որոնք որ արդեն հասկանում են, առանց Հիսուս Քրիստոսի փրկություն չկա, Տերը թող ողորմա մեզ բոլորիս, նրանք ոգեր որ հավատքի մեջ են գտնում, թող հաստատված մնան, ու թույլ չտան սատանային, որ իրանց քսի հավատքից, իսկ նրանք ոգեր որ հավատքի մեջ չեն գտնում, այսօր ժամանակն է, որ մարդը կարողանա խոստովանել իրան մեղքերը, ու հանձնվի Տիրոջը, որպեսզի նրա միջոցով հավիտենական կյանք ունենա, աղոթք ունենք. Սիրելի հայր, շնորհակալ ենք քո ողորմությունների համար, քո մեծ սիրո համար, որ դու բացահայտորեն ցույց ես տալի մեր հանդեպ, որ դու հիշեցնում ես այն ուրախալի գործողությունը, այն երանելի գործողությունը, այն փառավոր գործողությունը, որ 2000 տարի առաջ կատարվեցավ, երբ որ այս երկրագնդի վրա ծնվեցավ այն փրկիչը, որի խոստումը կատարվել էր մարդկության պատմության արշալույզին, որ դու բերեցիր այդ փրկիչին այս երկրագնդի վրա և մեզ հնարավորություն տվեցիր հավիտենական կյանք ժառանգելու, հավիտենական ուրախություն ունենալու քեզ հետ միասին, ու այսօր Տեր, այս ուրախության ժամանակ մենք քեզանից նորից ենք խնդրում, բոլոր նրանց համար, ովքեր որ այսօր ճշմարտության մեջ են գտնում, ովքեր որ կարող են վկայել, ու իրենց վկայությունը ճշմարիտ է, որ իրենք արդեն փրկություն ունեն Հիսուս Քրիստոսի միջոցով, այսօր խնդրումը աղաչում ենք քեզանից, մեզ ողորմա Տեր, ուշտ ու կարողություն տուր այս անօրեն աշխարհի մեջ, որտեղ որ անօրենությունը կամաց-կամաց ավելի ուժեղանում է, ավելի ուժեղ իր ազդեցությունը ունի մարդկանց վրա, այդ անօրենությունը չկպչի մեզի Տեր, այլ մենք կարողանանք ապրելով ես կյանքի մեջ ջոգնված լինել անօրեն աշխարհից ու կարողանանք քո ճշմարիտ խոսքը քարոզել, քո ճշմարիտ խոսքը վկայել, կարողանանք այն հաշտեցման խոսքը, որն որ դու դրել ես մեր մեջ, ներկայացնել մարդկանց, հիշեցնելով, որ կա դժոխ և կա դրաղ, և որպեսզի մարդը դժոխ չընկնի, պետք է որ խոստովանի ու ընդունի այն ծնված մանուկին, որն որ հավիտենական կյանք է տալի ամեն իրեն մոտ եկողը։ Տեր, խնդրում ու աղաչում ենք բոլոր նրանց համար, ովքեր որ այսօր քեզ հետ չեն, ովքեր որ իրենց կյանքը որոշել են անցկացնել այս մարմնավոր հաճույքների մեջ, ամեն ձևով ձգտելով, որպեսզի ամեն ինչ վերցնել այս երկրագնդից, բայց իրենց հոգիների մասին չեն մտածում, խնդրում ու աղաչում ենք Տեր, մենք էլ ենք ժամանակին այդ վիճակի մեջ եղել, մենք էլ ենք ունեցել այդ ցավալի վիճակը, բայց դու քո ողորմության համեմատ մեզ դուրս ես բերել, ինչպես ժամանակին հրեաներին քո ձեռքով դուրս բերեցիր, այնպես էլ մեզ դուրս բերեցիր, ու մենք խնդրում ու աղաչում ենք բոլոր նրանց համար, ովքեր որ այսօր դեռ գտնվում են սատանայի բանակի մեջ, դեռ ապրում են այս կյանքի մեջ, չմտածելով որ դժոխ կա, չմտածելով որ հավիտենական կորուստ կա, խնդրում ու աղաչում ենք օգնի նրանց էլ Տեր, օգնի որ նրանք էլ վերջի վերջով այդ խորը քնից կամ մեռած վիճակից հարություն առնեն, հոգևոր մեռած վիճակից, ու կարողանան այն ուրախությունը վայելել, որն որ վայելում ենք մենք, ու փառք ենք տալի քեզի, որ քո ողորմության համեմատ մեզ անարժաներից, որ մենք պետք է դժոխքում հավիտյանս հավիտինիս տանջվենք, այսօր մենք այդ հույսը տվել ես, ու այդ հույսը ավելի ու ավելի վառ է սպայում, երբ որ մենք հիշում ենք, թե ինչ արեցիր դու այն 2000 տարի առաջ, որի պատասխանը, որի արձագանքը այսօր մենք մեր վրա զգում ենք ու ուրախանում ենք ու փառք ենք տալի, որտեղ դու եւ միայն դու ես որ արժանի ես փառքի, պատվի, երկրապագության։ Ամենակարող Հայր, այս ամենը խնդրում ենք քեզանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։